Marto kanka. Marto kanka NPC ne var? Yerpek açmak için gidiyor yerpek kabarcana. Ama Marto kanka. Ama ben de ben sor. Ben araba için hatır bu muhabbelim. Ya. Yer var. Kanka var canım. Zir kribire. Kartı kovat martı. Ya da. Nahkan. Mahanalı. Hivanda ayağı. Tancvalit ayağı. Aveli hangistan mı? Ya ben martik aveli şat savendan ofker. Numan yerkri bira. Ya şat çamanak. Yes. Mutatmam var. Մեր սիրելիները ունվոր մենք կործրել ենք, դրախտից մեզ նայում են ու միայն ուզում են, որ մենք ուրախ լինենք, որով հետև ստայմ, որ դրախտում ամեն ինչ լավա։ Երկու տարբեր բաներ եմ գրել, ստացելով կամ հուսալով, որ մարդիկ, ովքեր էլ մեզ հետ չեն, երևի սենց կմտածեն։ Երբ օրը սկսվի առանց ինձ, ես չլինեմ քո կողքին, երբ արևը ծագի քո աչքերի մեջ ու տեսնի իմ համար թափվող քո արցունքները, ես շատ կուզեմ, որ այսօրվա պես այլ երբեք չլացես։ Գիտեմ, մտածում ես, թե ինչքան բաներ դու ինձ չես ասել, գիտեմ, ինչքան շատ ես ինձ սիրում, երևի այնքան շատ, ինչքան որ ես եմ քեզ սիրում, գիտեմ, որ ամեն անգամ իմ մասին մտածելիս լինելու եմ քո կողքին, իմացի, որ ու մասին էլ ես եմ մտածում այդ պահին, երբ վաղը սկսվի առանց ինձ, մի մտածի, որ ես էլ չկա, ամեն անգամ իմ մասին մտածելուց հիշիր, որ ես քո սրտի մեջ եմ։ Աստծո հետ չկա վերջ, չկա մահ, կան միայն անսահման սկիզբներ սիրո և խաղաղության մեջ։ Աստծո հետ չկան ցավեր, աստծո հետ կան հոգ կյանք, ուրախ կյանք, որտեղ սուտ չկա, որտեղ հոգսեր չկան, չկան հիվանդություններ և ցավեր չկան, կա հանգստություն, կան հրեշտակներ, ովքեր շատ բարի են և հոգ են տանում նոր հրեշտակների մասին, և նոր հրեշտակները մեզ հետ են միշտ, մինչև մի օր Աստված մեզ էլ կանչի իր մոտ դեպի խաղաղություն, հանգստություն։ Եվ քանի դեռ մենք ապրում ենք երկրի վրա, պետք է այնպես ապրենք, որ կարողանանք ուրախացնենք հրեշտակներին։ Երբեք անշնորհակալ չգտնվենք Աստծո դեմ և ասենք, որ մեր կյանքն է վերջացել է, քանի որ մենք կորցրել ենք մեր հարազատներին։ Ճիշտ է, մեզ համար դա կորուստ է, որովհետև այդ մարդը ֆիզիկապես էլ մեզ հետ չի, բայց եթե մենք մի օգու շատ-շատ ենք սիրում,
մտածելով, որ նրանք հիմա ավելի լավ տեղ են խաղաղության մեջ, ավելի ուրախ պետք է լինենք ու ավելի հանգիստ։ Իրենց բացակայությունը մենք կզգանք միշտ, բայց պետք է գիտակցենք, որ մենակ ֆիզիկապես չկան, վստահ եմ, որ իրենց հոգին միշտ մեզ հետ է, մեզ հետ է կարա հետապնդի, եթե մենք ուզենք, կարա միշտ մեր կողքին լինի և լսի, ինչ որ մենք ասում ենք։